Gnatske Scharschwitz. Ayo. Այսես անգամ գնացքը գնում ես հակառակ ուղությամբ. Ինչու հակառակ? Որովհետև 70 տարի առաջ Արնաբոբիկ որբի կտրած ճամփան անցնում էր գնացքով, ճանքի գնացքը քեզ տանում էր ետ, ժամանակի գնացքը քեզ տանում էր ետ, դեպի քո մանկություն, դեպի քո Արնաշավախ անցյալ պապճը, պապս ծնունդով խարբերցի էր, ուրանցել էր իր մանկությունն ու պատան, ինչ պատանեկություն, եղբայրսկի մանկությունը չէր անցել, ընդհանրապես 7 տարեկան էր եղել, երբ աչքի առաջ հոշոտել էին ընտանիքի անդամը, վերադառնալուց հետո պապս չէր խոսում ոչ մեկի հետ. Ամեն անգամ որ գալիս է հետը խոսելու, տատաս ասում է, վայ, բալա, չորտացնես, մեղք է, նոր է աչքը կպել, ամբողջ գիշեր, գրել է ու ծխել, ասում է, այդատ, ինչ է գրում, որ է գրացները, դու կաթրանք, ասում է, ինչ իմանամ, այդատ ուր է պահում, չեմ հասկանում, այ բալա, գրում է ու պահում է գրտերի մեջ, որ իրենից հետո գտնենք, կարդանք ու խենթանանք, բավ, գրում ու պահում էր ամբողջ հիշողությունները. Մի օր ստացվեց հետը խոսել, ասեցի, պապ ջան, շատ էլ փոխվել, ասում է, չէ, ամեն ինչ նույնն է, ասեմ, պապ, նոր բաներ չեն կառուցել, կառուցել, հայ բալա դրանցից ի՞նչ կառուցողն էր, դրան քանդել, ավիրել, փշրել գիտեն, ի՞նչ կառուցել, մի երկու հայկական եկեղեցի վերցելու մսկիթի էին վերացել, մի երկուստեր հլը կանգուն կաննած էին, բայց խաչ հատված ամբարի պահեստի տեսքով, ասեմ, պապ ջան, բա այդ տունը, որ ծնվել է իր, գնացի, տեսա, պապ, հասկացան, որ հայ ես, ասում են, դե հատուկ չհարցրեցին, բայց հասկացան, է ուրիշով պետք է լինի, որ հասամերտում մի քիչ վատ զգացի, մի բաժակ ջուր խնդրեցի, տվեցին, խմեցի, այ, ոչ խմեի, հա, այդ ջուրն իջավ մինչև ոտքերիս ծայրը, ու ամբողջ մարմնով զգացի կատարվածը, աչքը ընկավ մեր թոնրատանը, թոնրատանը մեր, որ ծուխ էր բռնել, մեծ մորս թխած անուշ լավաշից, չոր եկը ձերքիս կաննած կարացել, չորացել էին խեջ թողներս վաղից, ապշած պնդրում էին ճնչացող տատիս, նոր հաց էր թխում, արդյոք ինչ եղավ, աշկարը ոտով թոնիրն էր բոթել, անուշիկ տատս այլվեց մոխրացավ, վասկով փոխանդուն նորս պատմելով, վայ, մայրիկ, օգնիր, ենտեղ մեր տատը, բայց մորս արդեն էլ չէինք տեսնելու, սկսվել էր ահեղ հայկական տատը, մորս վարսերը գտա դրան մեջ, ոսկի վարսերը արևից փայլով, ու նրա ձայնը լսեցի հեռվից, ցավագին ճիչը կյանքից բաժանել։ Յոթ տարեկան խեջ պապս, որ մազերը գտել էր գետնին կտրված ու թափված, հետո ինչպես ինքն էր մտածում, ասում էր, երևի մորս մազերից բռնած քարշ են տվել մինչև դուռը, հետո կտրել են, մազերը թողել իսկ իրեն տարել, գեղեցկուն էր, ես նրա մորը չեմ լսել, ինքն էր նկարը չուներ, բայց ինք պատմելով գեղեցկուրիերը, շեր, Կապուտաչյա, Բարակիրան, տատիսպես, մեկ-մեկ տատիս ասում էր, մորս նմանան, և ահա այդ ոսկե մազ գեղեցկուհուն
տանել է։ Հիմա չո հարցնես թե ինչու, բազի պատասխանը չունեմ, վերապրծա, մորս մազերը հավաքեցի, լցրեցի ծոցս, 5 տարեկան քրոջս մարանից ձեռքը բռնած, վազսեված փոխան գետնամուտքի դռնից դուրս, քուչ եկան ցախատան պատի տակ, ու սպասում են։ Էն, այրվող մարդկանց, խանձվող մազերի, հետ վարվող եկեղեցիների ծուղը կոկորդես խլացրել է, որ ձայն չհանեմ, բայց դե իսկ մարյամը սախար փոքր է, չի հասկանում, անընդհատ բրբրում է իր ասիղնագործ տիկնիկի հետ, ասում են, եմ ակես հաց գտամ, հա, էլ մեր տատի տխած Անուշի լավաշիցը գտամ, հա, ասում եմ, Մարյամ ջան, չի կարելի այ բանակը լսել, գրակի գտում, ինքներեն, թամփալը մատիկը դնում է վարդի թերթ շուրթի, սեղմով, են ոսկի գանգուրները տմտմբացնելով, կապուտաչուկները չռած նայում են ռիսկներին ինձ ասում, չշշշ, եմա ես իրեն եմ ասում, շշշ, ինքն ինձ է ասում, շշշ, ես իրեն եմ ասում, շշշ. Ասիղնագործ տիկնիկը չգիտես ոնց հարտավեց օդում, բաշկետվեց։
Arnold, you talk about. Maravos, the chops! Who's it? Technique, cut on it for a penny. How I can know, but it's not playing. In a tennis show, what let it? Carroches. Marionette. Աստվածը շնչի մեջ, մի թղթի վրա գրված, ծալված ու խնամքով պահված,